Սրտանց շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին, բոլորիդ զավակներին, հաջողություն, առողջություն, լավ տարի։ Երբ ակվում է վարակույրը, ու դալիչն է դատարկվում, երբ ձանձրույթը, որ իմ քույրն է, նորից հոգուս է հակվում, ես նստում եմ ու ծխում եմ, ով եմ արի իմացի, դեր տրթատն եմ, դեր խաղում եմ, թե այսօր ավարտեցի։ Ես եղել եմ և Ռոմեո, և իշխան դանյացի, ահավոր խանդոտ Օթելո, ու դոկտոր նորվեգացի, իմ ամբոս Կորիոլանը, դեր գալիս է ինձ այցի, թատրոնում ինչպես իմ տանն եմ, տանն ինչպես Ռոմեացի, Սարոյան Գևորգն էլ ես եմ, ու եղբորս դեմ անզոր, իմ ավանականը տեսնեմ, որ լինում է ամեն օր, բայց Սարեն ու մենք կանգուն ենք, քանի Պավլեն գյուղացի, անկոտրում ու աննկուն է, պարսակայն արդարացի, առաջին սիրո այն երկը, հիմա բոլորն են երկում, զեպյուրի ծնված մեներքը, դարձել է սիրո երդում, և այնքան Երևանյան է, քրոնիկան մեր օրերի, կյանքը բեմ մենք դերասան ենք, սպասումով նոր դերերի։ Ինչ ասեմ, գուցե այսքանը, էլ ինչ կար, որ չասացի, հա, Օսկար չկա իմ տանը, լիրարկա չխաղացի, և Ռիչարդն էլ իմ երգիչ էր, չուզեցի երբեք մի ձի, կայսրության դիմաց, որ քիչ չէր, այն, որ ձեզ նվիրեցի, բայց կա դեր վերուս տրվածը, նրանով եմ միշտ ապրել, դեր, որին վերապահված չեն, ոչ կոչում և ոչ ծափեր, ամենից դժվար կերպարն է, որ ողջ կյանքս խաղացի, դա Խորեն Աբրահամյան է, հասարակ երևանցի, ամենից դժվար կերպարն է, որ ողջ կյանքս խաղացի, դա Խորեն Աբրահամյան է, հասարակ երևանցի, դա Խորեն Աբրահամյանն է, իսկական երևանցի, իսկական երևանցի։ Մենք արդեն